Իրականում ես ցանկանում եմ, որ այս երեկո բոլորը խորապես ընդունեն սա։ Աշխարհում ինչ որ բան կա, որ մարդկանց հրում է մոխրագույն աղոտ տարածքի մեջ։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը երբևէ պետք է հարցնի. «Արդյոք մենք քրիստոնյա ենք»։ Ես կարծում եմ, որ ոչ ավելի քան 5 կամ 10 րոպե մեր կողքին լինելով մարդիկ կհասկանան դա։ Եվ ոչ թե այն պատճառով, որ մենք քարոզում ենք նրանց, որ որոշակի զարդեր են կրում կամ նշաններ փակցնում մեքենային, այլ որ մեր կյանքում ինչ որ յուրահատուկ բան կա։ Եվ դա անշուշտ այն է, որ մեր ներսում բնակվում է Հիսուսը, Սուրբ Հոգին, և դա դրսևորվում է մեր վարքագծի միջոցով։ Չկա ոչինչ, որ ավելի կարևոր է, քան մեր վարքագիծը։